Բարի լույս սիրելի հերոստատիտող։ Այսօր փետրվարի 7-ն է, եղանակը մռայլ է, բայց քանի դեռ ես եւ Գորը ձեր էկրաններին ենք, ապա ձեր օրը գունավորվելու է եւ ժպիտներով է լցվելու։ Դե ինչպես ասել են հայտնիներից շատերը, արևը իրականում կա, ուղղակի նա ամպերի ետևում է։ Տրամադրություն գցել պետք չի, եթե սիրում եք ձյուն, գնացեք ապարան, Գագիկ Սուրենյանի նկարները եթե տեսել եք, ապարանում շատ ձնարարատ է։ Ձնարատ է, այո, իսկ Երևանում ցավոք սրտի ձյան տեղը գալիս է անձրև։ Այո, ինչ արած, բայց մեկ օր լավ ձյուն եկավ։ Դե լավը որն է, այս ինչ ասա։ Այո, ապարանում։ Ես Գյումրիում էի Կիրակի, այնտեղ շատ լավ ձյուն էր։ Այնտեղ շատ լավ էր։ Այո։ Լավ, դե ինչ, սկսում ենք։ Սկսում ենք մեր այսօրվա առավոտյան եթերը, հուսանք որ բողոքներ տեղի չեն ունենա, եթե ունեք բողոքներ, գրեք իհարկե ձեր բողոքները, բայց աշխատեք առհասարակ մի քիչ ավելի քիչ բողոքել եւ մի քիչ ավելի շատ գործել։ Երաժշտություն այս պահին կարելի է օրինակ բողոքելու դեպքը պարել։ Պարենք։ Դու պարի, ես չեմ բողոքի, բայց ես ծապ կտամ, լավ, գնացինք։ Բարեցինք Երևանի հետ միասին, ամեն անգամ այս տեսահոլովակը, որ դիտում եմ, հիշում եմ այն փաստը, որ ժամանակին քանոն նվագում էին միմիային տղամարդիկ, պատկերացնում ես, սա տղամարդու, այսպես ասած, գործիք էր, իսկ հիմա կարծես թե 99%-ով կանայինք կանոնա։ Այո, մեծամասնությունը պատկերացնում ենք, որ կին պետք է լինի, կամ այսպես ինչ-որ հեզիկ աղջիկ, որը որ շատ գեղեցիկ նստած նվագում է։ Կին կամ աղջիկ, ինչպես որ դուդուկը օրինակ ասում են, որ տղամարդ պետք է նվագի, չնայած ունենք հիանալի գեղեցկուներ դուդուկը հար, բայց արի ուտես, որ այդպիսի, այսպես ասած, կլիշեներ գոյություն ունեն։ Լավ, չմոռանանք, որ այսօր արդեն փետրվարի 7-ն է, իսկապես օրը 3-7-ի եւ ինչ տոներ կան կամ ինչի մասին կարող ենք խոսել, միգուցե ով ծնվել է այսօր, պատմենք։ Շատ լավ։ Ուրեմն, ամենահամեղ, ամենաիտալական օրերից մեկն է այսօր։ Իտալական խոհանոցի ամենահամեղ ուտեստի համով ֆետուչի օրն է։ Իրականում չգիտեմ այդ ֆետուչին որն է, պարզապես դա չբոված արշտա է իրականում, շատ նման ժապավենին, բայց իտալացիները սիրում են այդ պարս, այսպես ասած, մակարոններից մեկի տեսականին ֆետուչի, եթե լինեք Իտալիայում, անպայման փորձեք, շատ համեղ է, դե օրինակ ես էլ եմ, մեր արիշտան ամենաշատն եմ սիրում։ Մածունով եւ տանն էլ է հեշտ պատրաստվում, շատ արագ է, արագ մենք համեստրում ես, փովում ես, խաշվում ես եւ պատրաստում։ Այո, բայց միջև է այդ նախապատրաստական, թե ինչպես են կտրատում այդ արիշտան, ինչպես են խմորը պատրաստում, բոում, դա երկարատև process է։ Այ մարդիկ երկար աշխատում են, որ հետո մենք թեթև օգտագործենք, այդպեսին է կյանքը։ Так, ով է ծնվել, ա, մի րոպե, այսօր նաեւ շատ հայտնի մի սրբի օր է, իռլանդացիների արաբ Սուրբ Մելի օրն է նրանք նշում, բոլորը կարծես թե գիտեն Սուրբ Պատրիկին, բայց արի ուտես, որ նրա սիրելի զարմիկի մասին մոռանում են։ Սուրբ Պատրիկը, Սուրբ Մելի քերին էր։ Եվ Սուրբ Պատրիկը, երբ որ գնաց Իռլանդիա հեթանոսների հետ պայքարելու համար, արավ իր հետ Մելին եւ Մելը դարձավ իր աջ ձեռքը։ Եթե խորացել եք իռլանդական պատմության մեջ, ինձ հասկանում եք, եթե չեք խորացել, կարող եք այս ինֆորմացիան Սուրբ Մելի մասին մոռանալ եւ անցնել առաջ։ Անցնել առաջ եւ իմանալ, որ օրինակ 1478 թվականին ծնվել է անգլիացի գրող, աստվածաբան եւ պետական գործիչ Թոմաս Մորը։ Խեղճ Թոմաս Մորը, որին գլխատվեց։ Այո, Գենրիխ 8-րդը, Գենրիխ չէ, հայրը ինչպես է։ Հենրիխ։ Հենրիխ 8-րդը, գիտենք։ Կամ Հենրի 8-րդը։ Շատ սիրառատ մի անձնավորություն, ամուսնալուծվելու համար որոշեց, որ այլ նրան պետք չի կաթողիկ եկեղեցին եւ որոշեց, որ վերջ, պետք է Անգլիան ունենա իր սեփական եկեղեցին, իսկ Թոմաս Մորը միջև վերջ ասում էր ոչ։ Պետք է չունենա գլուխ։ Պետք է, չէ, նա ասում էր պետք է ունենանք Հռոմում, Վատիկանում գլուխ, վաճարի ուտես, որ կորցրեց իր գլուխը։ Եթե չեք կարդացել ուտոպիան, այո, կարդացեք, որովհետև իսկապես, ну, լավ բան է, Թոմաս Մորը գրել, պարզապես դա մնաց ուտոպիա, 500 տարի անց մնաց ուտոպիա անգամ։ Եվ 1568 թվականին եվրոպացիները հայտնաբերեցին Սողոմոնի կղզիները։ Շնորհավորում ենք նրանց եւ բոլոր այն մարդկանց, որոնք որ այսօր ապրում են այնտեղ, տաք է, ծովը մաքուր է,
օվկիանոսը ավելի ճիշտ ավազը սպիտակ։ Իդեպ խաղը օվկիանոսի մակարդակի բարձրացման պատճառով մոտ 5 կղզի կորցրեց նա։ Նո, բայց ելի կան Ка, ուղղակի ջրիտակ է։ Ոնց որ մենք ասում ենք, մենք ծով չունենք։ Ծով ունենք իրականում, տեղ չունենք։ Այո։ 1795 թվականին Հաջի Բեյի նավահանգիստը վերանվանվել է Օդեսա։ Պատկերացնում եք Օդեսան։ Շատերը մտածում են, որ շատ ավելի հին է Օդեսան, բայց արի ուտես, որ ոչ, երիտասարդ է Երևանի համեմատ, համենայն դեպս երիտասարդ։ Այո, դա թաթարական թաթարներն էին այնտեղ ապրում։ Այո, միջև էտ իհարկե ապրում էին նաև այլ ազգիներ, հույներ կային շատ ավելի առաջ, թաթարներից առաջ, իսկ արդեն հետո, երբ որ վերանվանեց Օդեսա, բոլորս գիտենք այդ պատմությունը, ինձ թվում է պատմել պետք չի, արդեն դարձավ Ռուսաստանի կայսրություն և իսկ հիմա դա Ուկրաինա է։ 1812 թվականին ծնվել է անգլիացի գրող Չարլզ Դիքենսը։ Նո, Օլիվեր Թվիստի, եթե կարդացել եք, ուրեմն Չարլզ Դիքենսին ծառայեք։ Կամ, այո, չգիտեմ, ես այդքան չեմ սիրում Դիքենսին, իմ համար մի քիչ շատ ռեալիստ է, չնայած նա իրականում հենց այդպես է, ռեալիզմի, բրիտական ռեալիզմի հայրիկ է նրան անվանում, ինձ դա այդքան դուր չի գալի, բայց դա իմ խնդիրն է, ոչ թե Դիքենսի։ Իհարկե։ 1863 թվականին ԱՄՆ-ում արտոնագրվել է առաջին գրակմարիչը։ Շնորհավորում ենք բոլոր ծխողներին, բայց եւս մեկ անգամ հիշեցնում ենք, այո, որ ծխելը վնասակար է առողջության համար։ 1885 թվականին ծնվել է Սինքլեր Լյուիսը, ամերիկացի գրող, Նոբելյան մրցանակի դափնեկիր։ Նո, պետք է նշել, որ նա Ամերիկայի առաջին Նոբելյան մրցանակակիրն էր գրականության ոլորտում և այդպես պատճառով նրան շատ-շատ են հիշում, հետաքրքիր մի փաստ, Ամերիկայից նա գնացել էր և մահացել է Հռոմում, իրականում ալկոհոլիզմից, պատկերացրու, որ խմում էր։ Չգիտեմ, ծխելն է շատ, թե խմելը։ Եվ եթե չեմ սխալվում, նա նրան մեկ անգամ առաջարկվել է Պուլիցերյան մրցանակ և նա հրաժարվել է դրանից 26 թվականին։ Ես գիտեմ, որ մեր Վիլյամ Սարոյանն է հրաժարվել, իսկ Լյուիսի մասին չգիտեմ, միգուցե հրաժարվել է, ինքն էլ կարող է ուներ դրա համար, չգիտեմ, պատճառ, միգուցե, բայց Նոբելյանից չի հրաժարվել, տեսեք որ։ 1954 թվականին ծնվել է գերմանացի երաժիշտ, երգահան, պրոդյուսեր Modern Talking խմբի անդամ Դիտեր Բոհլենը։ Բոհլենը, Դիտեր Բոհլեն։ Շիկահերը։ Հայացի մի քիչ ասացի։ Modern Talking-ի Շիկահերը, որտեվ այն մյուսը սևահեր էր, իսկ սա Շիկահերը։ Չգիտեմ, ես երբևիցե չեմ սիրել Modern Talking, բայց քույրիկս գժվում էր ժամանակին, պարզապես գժվում էր, իրականում գժվում էր և Եվ մի քանի անգամ գնաց և այցելեց նրանց համերգներին։ Լավ, գնանք առաջ։ 1876 թվականին ծնվել է թատրոնի հայ դերասան, ժողովրդական արտիստ Իսահակ Ալիխանյանը։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք նրան և բոլոր նրանց, ովքեր ծնվել են այսօր վերջի վերջո։ 1965 թվականին կոստարիկացի ֆուտբոլիստ հարձակվող Ռոջեր Գոմեսն է ծնվել։ Շնորհավորում ենք նաև Ռոջեր Գոմեսին, կոստարիկացի, որտեղից հիշեցինք, շմարտում մեծ իր ծնողներից երևի ոչ մեկ չի հիշում մեզանից իմ այս պահին։ 1990 թվականին ծնվել է անգլիացի ֆուտբոլիստ պաշտպան Դենի Ռոուզը։ Դենի Ռոուզին մի քիչ ավելի շատ են հիշում, իհարկե ավելի երիտասարդ ֆուտբոլիստ է, եւս մեկ ֆուտբոլիստ, այս անգամ հայ պաշտպան Գայել Անդոնյանն է այսօր ծնվել, շնորհավորում ենք Գայել ջան և մաղթում ենք քեզ ամենայն բարիք, հաղթանակներ, հաղթանակներ և հաղթանակներ, ոչ միայն Գայելին, այլ առհասարակ մեր բոլոր հայերին, բոլոր հայերին, այո, ինչու ոչ, բոլոր հայերին հաղթանակ, ամեն մեկը իր ոլորտում թող հաղթի։ Այո, առաջարկում եմ մենք էլ գնանք դեպի հաղթանակ, չգիտեմ, այո, չգիտեմ ինչի ես հաղթանակը կապեցի գովազդի հետ, բայց… չգիտեմ, գիտեք թե չէ, փետրվարի 12-ին գովազդը այս պահին պետք է լինի, թե ասեմ, եվս 30 վայրկյան խլեմ, այս պահին գովազդ, լավ, ուրեմ գովազդ հետը կարող եմ պատմել այդ պատմությունը, գովազդի մասին է, գովազդ շանթի եթերում գրացինք։ Հեդոնիստ, նրանց համար, ովքեր փնտրում են նոր համեր և սիրում են ներդաշնակ միջավայր։ Հեդոնիստ,
նրանց համար, ովքեր ունեն հաճույքի մասին սեփական պատկերացումը և գերադասում են բովանդակությունը ձևից. Հեդոնիստ, նրանց համար, ովքեր գիտեն, որ հենց մանրուկներն են կերտում առանձնահատկությունները. Հեդոնիստ, վայր, որտեղ ընտանիքի ամեն անդամ ունի իմաստավորված ժամանց և հոգատար սպասարկում. Հեդոնիստ, Լեոյի 52. Ուղիղ մեկ շաբաթից պաստորեն Սուրբ Վալենտինի օրն է և տեղերը պետք է արդեն հասցնել ամրագրել, որտև հեդոնիստը այդքան մեջ չի, ինչքան ձեզ թվում, այլի, տեղերը սահմանափակ են։ Շտապեք ամրագրել ձեր տեղերը և ձեր սիրելներին տոն պարգևել այդ գեղեցիկ օրը։ Իսկ ինչ են տղամարդիկ նվիրում կանանց այդ օրը, ծաղիկներ։ Իսկ ծաղիկներ, որտեղի ձեր կբերեք ծաղիկներ, ինքնատիպ ձերագրով և առանձնահատուկ մոտեցման պաչքին գնող ավանգարդ ծաղկի սրահը, բացի իր թարմ և բազմազան տեսականին, առաջարկում է իր ֆլորիստիկայի պրոֆեսիոնալ դասընթացները ու մի շարք այլ ծառայություններ, ինչպես միջոցառումների պլանավորումներ, յուրօրինակ դիզայնի, քեյթրինգի, այնպես էլ վիդեո և ֆոտո ծառայություններ։ Ավանգարդ ծաղկի սրահը գտնվում է Սարյան 1 հասցեում, հեռախոսահամարն է 044-779-778։ Նշենք նաև, որ ավանգարդը բացվել է նաև նոր հասցեում, նոր հասց է, նոր նորք, երկրորդ ձանգված, Գայիթ Պողոտա, 12 կոտորակ 10, գնացեք, գնեք, սովորեք, ինչ-որ հետաքրքիր բան է ձեր համար և վայելեք կյանքը։ Կամ զանգահարեք, պատվիրեք մի գուցե։ Մեր հաղորդման գործընկերն է Energym Fitness ակումբը։ Ակումբը մատուցում է կոմպլեքս ծառայություններ, երկու ընդարձակ մարզասրահ, որոնցից մեկը ընդհանուր է, իսկ մյուսը հատուկ առանձնացված է կանանց և աղջիկների համար։ Նորագույն մարզասարքերով հագեցած սրահում ձեզ հետ կաշխատեն բացառապես որակավորված և հոգատար մարզիչներ, ինչպես նաև կարող եք օգտվել խմբային մարզումների, աղի սենյակի, շոգեբաղնիքի, սրճարանի և սպորտ բարի և այլ ծառայություններից։ Ձեր արդյունքները Energym մարզասրահում երաշխավորված են։ Ես դա կարող եմ փաստել։ Հասցեն է Պարուր Սևակի տա 51.2, իսկ ինչի են կանանց առանձին ուզում հասկանում։ Դե մարդիկ կան, որ ուզում են միայն աղջիկներով մարզվեն, չեն ուզում կողքից տղամարդիկ լինեն միգուցե։ Okay. Կամ իրենց տղամարդիկ չեն ուզում, որ իրենց կանանց կողքից այլ տղամարդիկ լինեն։ Կին լին, ա, տղամարդիկ չեն ուզում, որ իրենց կանանց կողքից այլ տղամարդիկ լինեն։ Չեն ուզում, որ իրենց գեղեցիկ կնոջով այլ տղամարդ կողքից նայի հիանը։ Ինչ նախանձեք։ Լավ, անցնենք առաջ, ունեի հետաքրքիր պատմություն, 5 օրից, ամսի 12-ին, Ամերիկայի Միացյալ Նահանգներում Սուպեր Բոուլն է տեղի ունենալու, Լարա, գիտես ինչ է Սուպեր Բոուլը։ Չէ։ Ամերիկյան ֆուտբոլի երկու ուժեղագույն թիմերը, եզրափակիչն է և պարզում է, ով է հաղթողը։ Եվ դա համարվում է աշխարում ամենադիտվող, ուրեմն, սպորտային իրադարձություններից մեկը։ Համենայն դեպս Ամերիկայի Միացյալ Նահանգներում դա ամենադիտվող սպորտային միջոցառումն է առհասարակ։ Եվ ամենաթանկ գովազդային ժամանակը հենց այնտեղ 30 վայրկյան գովազդը այս տարի Սուպերբոլում արժե 7 միլիոն ամերիկյան դոլար։ 30 վայրկյան գովազդը 7 միլիոն ամերիկյան դոլար, ամենաշատը ծախսվել է մի ամերիկյան գարեջուր արտադրող ընկերությունը, որը որ գնել է 3 րոպե ժամանակ։ Պատկերացնում ես, այսինքն կալորիկ գումար, 30 վայրկյանը դա 7 միլիոն, 3 րոպեն դա անում է 7 միլիոն անգամ 6, 42 միլիոն դոլարի գովազդ ընգրել։ Շատ լավ, եթե ունեք ավելորդ 46 միլիոն, կարող եք դուք էլ ձեր 42 միլիոն, կարող եք դուք էլ գովաստ պատվիրել, մի գուցե… Մի քիչ ավելի քիչով եք արեք պատվիրել, 7 միլիոն դոլարով 30 վայրկյան Սուպեր Բոուլ, այդ իսկ պատճառ, ես ինչ եմ ասում, եթե ինչ-որ մեկը բողոքում է, որ նրանք շանթի գովաստը թանկ է, համեմատե� 30 վայրկյան ընդհանրապես։ Մեկ անգամ 30 վայրկյան 7 միլիոն դոլար դրեցիք։ Տակ, ուր են գնում։ Գնում ենք առավոտյան թռիչքի, գնում ենք Շեֆ Շաուեն։ Շեֆ Շաուեն են գնում, դե ինչ գնացինք Շեֆ Շաուեն։ Ավելի հեշտ կստացվի, քան ցենց անվանում արտասանելը։ Առանց վիզաների գնացինք Շեֆ Շաուեն։ Շեֆ Շաուեն, քաղաք, որն ասես երկնքի մի կտոր լինի ընկած երկնքի վրա, քաղաք, որը իր յուրօրինակ ու աներևակայելի գեղեցկությամբ կերում է զբոսաշրջիկներին,
Հետաքրքիր պատմություններով եւ կապտագույն պատկերներով այս քաղաքը ներկայացնելու համար մենք առավոտյան թռիչքով հասել ենք Աֆրիկա, որպեսզի ձեզ պատմենք այս հեքիաթային քաղաքի մասին։ Պատերի կապույտ գույնի շնորհիվ քաղաքը ձեռք է բերել դրախտային գույն եւ ստեղծվում է այնպիսի տպավորություն, որ ասես այն զուրված լինի երկնքին, բայց այդ կապույտը չի ձանձրացնում, քանի որ Շևշաուենում կարելի է գտնել նրա բոլոր երանգները, բայց երկնագույնից մինչեւ մուգ կապույտ։ Կապույտ Շևշաուեն քաղաքը Մարոկկոյ ամենահին քաղաքներից մեկն է։ Այն հիմնադրվել է 15-րդ դարում, երբ հեռավոր իսպանական Անդալուզիայից այստեղ է ժամանել Էմիր Մոլա Ալի Ռաշիդ Էլ Ալամին։ Ժամանակին այս վայրում կար բերբերների բնակավայր, եւ հենց այստեղ Էմիրը որոշեց կառուցել մսկիթ եւ ամրոց, որը պետք է քաղաքը պաշտպաներ պորտուգալացի զավթիչներից։ 1492 թվականին Ալհամբրիայի հրամանագրի ընդունումից հետո քաղաք ժամանեցին մեծ թվով մահմեդականներ եւ հրեաներ, որոնց հրամայվել էր լքել Իսպանիան։ Հենց այս վերաբնակիչներն են նպաստել կապույտ Շևշաուեն քաղաքի ճարտարապետական ոճի ձևավորմանը։ Երկար տարիներ քաղաքը համարվում էր սուրբ վայր եւ փակված էր ոչ մահմեդականների համար, եւ միայն 20-րդ դարում այն բացվում է զբոսաշրջիկների համար։ Շևշաուենի գլխավոր տեսարժան վայրը քաղաքի հին հատվածն է։ Այն բաղկացած է անդալուզյան ոճի փոքրիկ տներով, որոնք ներկված են կապույտի երանգներից մեկով։ Յուրաքանչյուր տուն, շեմ, դուր եւ նույնիսկ ծաղկամանները հիացնում են իրենց կապույտ գույնով։ Տեղի բնակիչները շատ պատասխանատու են տները ներկելու հարցում։ Կանայք, տղամարդիկ, բոլորը պահպանում են տները կապույտ ներկելու ավանդույթը, չէ՞ որ հենց դա է քաղաքի այցեքարտը։ Շևշաուեն քաղաքում քայլելիս աչքի է զարնվում նրա մաքրությունը։ Չնայած այն հանգամանքին, որ շենքերը բավականին հին են, դրանք բոլորը մաքուր ու կոկիկ տեսք ունեն։ Ինչպես Մարոկկոյի այլ քաղաքներում, Շևշաուենի փողոցներով հսկայական թվով պատուներ են վազվզում։ Ճանապարհորդելով Շևշաուենում կարող եք նաև այցելել Կասպա նագույն ամրոց և ազգագրական թանգարան։ Իսկ շոպինգի սիրահարները պետք է անմիջապես գնան Շևշաուենի հին հատված, որտեղ կարող են այցելել տեղական խանութներ։ Վաճառողների հպարտությունը բրդյա գորգերն ու տեղացի արհեստավորների կողմից ստեղծված հագուստներն են։ Այս ապրանքներն առանձնանում են վառ գույների և նախշերի արատությամբ, որոնք ինչ որ չափով հիշեցնում են մեքսիկական և պերուական մոտիվները։ Շուկայում կարող եք նաև գնել կաղույք և իհարկե հուշանվերներ տեղի արհեստավորների կողմից պատրաստված։ Եթե նախընտրում եք ակտիվ հանգիստ, ապա պետք է բարձրանաք շրջակա լեռները, որոնք ձեր առջև կբացեն քաղաքի համայնապատկերը։ Կապույտ Շևշաուեն քաղաքը գտնվում է փոսի մեջ լեռներով շրջապատված, իսկ նրա լանջերին կան փշատերև ու խիտ անտառներ, ծաղկի դաշտեր։ Շևշաուենի ամենագեղեցիկ վայրերից մեկը Ռասելմա աղբյուրն է, որը ջրով է ապահովում ամբողջ քաղաքին։ Լեռներում այս աղբյուրը հորդում է փոքրիկ ջրվեժներով, որոնք դարձել են զբոսաշրջիկների սիրելի վայրը։ Ապրիլին, ժամանելով այստեղ, կարող եք հիանալի ծաղկի դաշտերի գեղեցկությամբ հիանալ, որոնք համադրվում են կապույտ քաղաքի հետ։ Ինչպես Մարոկկոյի ցանկացած այլ քաղաք, Շևշաուենում էլ ստեղծված են բոլոր պայմանները զբոսաշրջիկներին գոհացնելու համար։ Ուստի հյուրանոցի ընտրության հետ կապված խնդիրներ չկան։ Ամենուրեք ռեստորաններ են եւ ժամանցի վայրեր։ Շևշաուենը այն քաղաքներից է, որտեղ զբոսաշրջիկների մեծ մասը գալիս է մի քանի ժամով, եւ այդ մի քանի ժամը բավական է քաղաքից հետաքրքիր հիշողություններ տանելու համար։ Նեղ փողոցներով շրջելով դուք ականատես կլինեք Շևշաուենցիների առօրյային, նրանց նիստուկացին։ Իսկ եթե պլանավորել եք գեղեցիկ ֆոտոշարք ունենալ, ապա համոզված եղեք, որ այն հիասքան չի անցնելու, քանզի քաղաքը ձեր առջև կբացի իր գեղատեսիլ վայրերը, իսկ կապտածով համայնապատկերում դուք կզգաք ձեզ անիրական հեքիաթում։ Եթե ձեր հետագա շրջագայությունների ցանկում ունեք ներառած հետաքրքիր և յուրահատուկ քաղաքներ, ապա ավելացրեք նաև այս քաղաքը, որովհետև այն այցելելուց հետո նրանից մնացած տպավորություններն ու հիշողությունները ուղեկցելու են ձեզ ձեր ողջ կյանքի ընթացքում։ Վերադարձանք Շևշաուենից, Միջայլոց երեկոյան նորից գնալու ենք, չգիտեմ դուք ոնց, Լարա ոնց, ես հաստատ գնալու եմ Մարոկո, քանի որ այնտեղ անցկացվում է աշխարհի առաջնությունը, ուրեմն ակումբային ֆուտբոլի թիմերի մեջ։
Ռուսերեն չեմ թարգմանում դրան։ Դու չես գնալու։ Ես աշխատանքի գնամ։ Okay, okay. Դժվար թե ես այնտեղ գնամ։ Ամեն մեկս իր գործով։ Так, գնացինք առաջ։ Ինչ ես ուզում պատմես։ Ես ասացի, որ կարող եմ փաստել, որ Energy-ում շատ պրոֆեսիոնալ մարզիչներ են, շատ լավ մարզասարքեր են, բայց չասացի, թե ինչու կարող եմ փաստել։ Так, ինչու կարող ես փաստել։ Ասում են, չէ՞, ավել լավ է մեկ անգամ տեսնել, քանց թե 7 կամ 10 անգամ լսել։ Ահա, այսինքն դու գնացել ես այնտեղ։ Ես գնացել եմ այնտեղ, մարզվել եմ, ֆիքսել եմ այդ պահը, վերել եմ, որպեսզի դուք տեսնեք։ Առանձին այն սրահում, որտեղ կանային քեն միայն։ Չէ, ընդհանուրում էլ եմ մարզում։ Բոլոր տեղերում եղել եմ, բոլոր տեղերում լինելու եմ եւ գլուխ մկանները մարզված, մարզեցված Լարան վերադարձավ։ Այո։ Так, եւ ինչ կասես։ Լավ էր, հաճելի էր։ Իրականում զգում ես, որ կվադրիցիպսդ աշխատում է այնպես, ինչպես պետք է աշխատի։ Այո, զգում եմ, որ արդեն այդ տեմպի մեջ է, դե իհարկե մեկ մարզումով չեմ կարող սահմանափակվել, պետք է շատ գնամ, պետք է պարբերաբար գնամ։ Այդտեղ մենակ քարագլուխ Չէ, քարագլուխ մկաններից բացի, նաև ձկնամկաններն էլ ենք մարզել։ Ձկնամկանները։ Եվ այդպիսի շատ այլ տարօրինակ բառեր, բայց Շատերը չգիտեն, որ իրենք ունեն ձկնամկաններ, բայց արյուտես, որ Լարան բացահայտումներ է անում։ Ձկնամկանները մարզված։ Այնպես որ պարտադիր կհետևեք մեզ, կհետևեք մեր Energy-ի տեսանյութերին, որպեսզի իմանաք, թե այլ ինչ մկաններ ունեք դուք։ Դուք չէ, Լարան։ Ես։ Որտե՞ղ դուք կարող ա չունենաք դրանից։ Так, հիմա խոսենք առողջ ապրելակերպից։ Այո, դեռ խոսեցինք։ Չէ, խոսեցինք մի փոքր, բայց շարունակենք թեման, բացի մարզվելուց, թե այլ ինչ է պետք ես անել, պետք է ուտել, այո։ Բայց եւ բացի համեղ ուտելը, պետք է նաեւ առողջ ուտել, իսկ այսօր մենք խոսենք սմբուկի մասին։ Կհասկանանք, թե ինչ օգտակար ազդեցություններ ունի սմբուկը եւ ինչու պետք է նրան ուտել։ Սմբուկամոլներ, եթե ուզում եք ձեր ինչ մկանը քարագլուխ մկանը, ձկնամկանը։ Ձկնամկանը ճիշտ աշխատի, պետք է սմբուկ ուտեք։ Գնացինք սմբուկի մասին շատ անհրաժեշտ ինֆորմացիա իմանալու համար։ Սմբուկը բանջարեղեն է մորմազգիների ընտանիքում։ Սմբուկի օգտագործումը սկսվել է ավելի քան 1,500 տարի առաջ Չինաստանում, իսկ Եվրոպայում այն սկսել է տարածվել շնորհիվ արաբների։ Սմբուկը այն սակավ բանջարեղեններից է, որը արգելվում է հում ուտել։ Այսպիսով, որոնք են սմբուկի օգտակար հատկությունները եւ վնասները։ Հիմա կպարզենք։ Սմբուկի դրական ազդեցությունը մարդու առողջության վրա պայմանավորված է նրա հարուստ բաղադրությամբ։ Այն պարունակում է լուծվող շաքարներ, մանրաթելեր, սպիտակուցներ, կալիում, պեկտին, կալցիում, նատրիում, ֆոսֆոր, մագնեզիում, երկաթ, B1, B2, B5C եւ PP վիտամիններ։ Սմբուկի հաճախ օգտագործումը վերացնում է նիկոտինային կախվածությունը։ Դա պայմանավորված է նրանով, որ վիտամին B1-ն, որ բանջարեղենի մի մասն է եւ ըստ էության նիկոտինաթթու է, օգնում է ավելի հեշտ դիմանալ նիկոտինային քաղցին։ Սմբուկը ցածր կալորիականության բանջարեղեն է, ընդհանրապես 100 կիլոկալորիա 28 գրամի դիմաց։ Այն հարուստ է մանրաթելերով, որոնք օգնում են մաքրել օրգանիզմը ավելորդ հեղուկից ու տոքսիններից։ Եթե ցանկանում եք նիհարել, ապա սմբուկը ներառեք ձեր սննդակարգում։ Սմբուկը տապակելիս մեծ քանակությամբ յուղ է ներծծվում։ Այդ պատճառով ավելի լավ է սմբուկները շոգի խաշել, որովհետև այդպես ավելի օգտակար են։ Իսկ ահա, կալիումը մարմնից հեռացնում է ավելորդ հեղուկը եւ ցածր խտության լիպոպրոտեինները։ Այս առումով, այս բանջարեղենը եւ հատկապես նրա հյութը ընդգրկված է արյան մեջ խոլեստերինի մակարդակի իջեցման լավագույն բնական դեղամիջոցների ցանկում։ Կալիումը նաև բարելավում է սրտի աշխատանքը եւ կարգավորում ջրի նյութափոխանակությունը։ Սմբուկների մեջ կա նաև քլորոգենաթթու, որը ոչնչացնում է մանրեները եւ սնկերը։ Բացի քլորոգենիկ թթվից, այս բանջարեղենը պարունակում է եւս 13 ֆենոլաթթու, որոնք օնկոպրեկտորներ են։ Սմբուկը բավականաչափ ասկորբինաթթու է պարունակում։ Այս բանջարեղենը որպես կանխարգելիչ միջոց է մրսածության եւ վիրուսային հիվանդությունների դեմ։ Սմբուկի մեջ առկա վիտամին B-ն բարելավում է նյարդային համակարգը, տրամադրությունը, ազատում է անքնությունից եւ ստրեսից։ Ունի ընդգծված հակասեպտիկ, վերականգնող եւ հակաբակտերիալ հատկություններ։ Սմբուկի պտուղն օգտագործվում է վարակների բուժման համար եւ որպես արտաքին օգտագործման միջոց այն նպաստում է վերքի
ձեռքերի եւ քերծվածքների բուժմանը։ Հեռացնում է միզաթթվի աղերը եւ ունի թեթև, միզամուխ եւ հակադեմային ազդեցություն։ Այս բանջարեղենը հատկապես օգտակար է հոդատապի, օստեոխոնդրոզի, լյարդի, երիկամների, ստամոքսի եւ աղիների խանգարումների, ինչպես նաեւ փորկապության դեպքում։ Կալցիումի շնորհիվ սմբուկն ամրացնում է ոսկրային կառուցվածքը։ Այն բարենպաստ ազդեցություն է ունենում հղի կնոջ մարմնի վրա։ Սմբուկի կանոնավոր օգտագործումը զգալիորեն բարելավում է արյան կազմը։ Այս մանուշակագույն բանջարեղենը նաև օգնում է պահպանել նորմալ արյան ճնշումը։ Այս բանջարեղենի մեջ կա նաև ֆոլիաթթու, որն ապահովում է, որ պտուղը լիարժեք ձևավորվի։ Չնայած սմբուկների բուժիչ հատկությունների մեծ ցանկին, այն կարող է նաև վնասակար լինել այն դեպքում, եթե ճիշտ չպատրաստվեն և լավ հասած չլինեն։ Հիմա կպարզենք, թե խոսքն ինչին է վերաբերվում։ Տապակած սմբուկն ավելի վնասակար է, քան օգտակար։ Տապակած բանջարեղենի մեջ մանրաթելերը ոչնչանում են, իսկ միջուկում առաջանում են թունավոր նյութեր, որոնք բուսական յուղից ազատվում են պատրաստման ընթացքում։ Ավելին, յուղով թրջված տապակած սմբուկի կալորիականությունը մի քանի անգամ գերազանցում է թխած կամ խաշած բանջարեղենի կալորիականությանը։ Հատկապես նման սնունդը խորուրդ չի տրվում ստամոք սաղիքային խնդիրներ ունեցող մարդկանց։ Ինչպես արդեն հասկացանք, այս բանջարեղենի օգուտներն ու վնասները կախված են նրա պտղի հասունության աստիճանից և դրա պատրաստման եղանակից։ Ընդհանուր առմամբ, սմբուկները մեծ քանակությամբ օգտակար հատկություններով և վիտամիններով են հարուստ, որոնք ամրապնդում են մարդու առողջությունը։ Այսքան ինֆորմացիա սմբուկի մասին իմանալուց հետո պետք է իհարկե այդ ինֆորմացիան մարսելու համար մեզ գալիս է օգնությամբ մեր սիրելի Գովազդը։ Գովազդ Շանթի եթերում։ Սմբուկի մասին ինֆորմացիա մարսած վերադարձան Գովազդից և ժամանակն է արդեն խոսենք մեր հյուրի հետ։ Այո։ Ներկայացնենք նրան սկզբից։ Այո։ Այսօր մեր տեղավորումը Դավիթ Ստեփանյանը, գեղանկարիչ, նկարիչ եւ շատ ներկար տատու վարպետ, այո, ուզում եի ճիշտ ձևակերպել։ Հարցրու ինձ, մեծեն հարցրու։ Տատու վարպետ։ Այո։ Так։ Здравствуйте, Դավիթ։ Здравствуйте։ Դավիթի հետ խոսելու ենք, Լարա խոսել է ռուսերեն, քանի որ ես ռուսերեն չեմ կարող խոսել, որովհետեւ Դավիթը ժամանել Ռուսաստանի Դաշնությունից եւ առհասարակ կարծես թե կյանքի ամենաերկար իր հատվածը անցկացվում է այնտեղ։ Հայերեն այնքան լավ չի խոսում, իմ չափ էլի, բայց դա եթերային չի։ Լավ եմ խոսում հայերեն, պրոստը տենց վարժ չեմ կարող այն մտքերը արտահայտել։ Ես էլ չեմ կարում, Դավիթ, մի ներողեք, ինձ պատկերացրեք, ես հերոստատեսությամբ եմ աշխատում, բայց վարժ հայերեն չեմ կարող խոսել։ Ինչ վիճակ է։ Դե լավ, դա էլ ձեր առանձնահատկությունը թող լինի, պուսի դա բուդիթ։ Միրոպե, իսկ հարցերը, որ հայերեն տալ առանքը հասկանա, ահա, Լարա, կարաս հարցերը հայերեն տաս, գոնե հարցերը չեմ թարգմանի։ Բայց լուսը ռուսերեն։ Բայց ավելի լավ ռուսերեն ասում է Դավիթը։ Դե լավ, ես չեմ ներվում, այնպես որ, ну, давайте начнём. Դավիթ, вы художник, тату-мастер, татуировщик, член Союза художников России. Так, владелец, да, я всё написала. Владелец школы. Так, еще графический дизайнер и педагог. Откуда начнем? Так, мальчик, без разницы, можете. Окей, да. Можете хаотично начать, я буду постепенно отвечать по мере поступления вопросов. Давид, асуме каровек вортеет узуме ксел, из Клара насад звер Давид не кариче, гера не кариче, тату варпете, график дизайнер, ев амена еритасарт. Ну, хай, ազգի ամենաերիտասարդ, ուրեմն նկարիչների միության անդամ է։ Եկեք դեից սկսենք, իսկ դա է հետաքրքիր։ Ինչպես դարձավ Դավիթը միության անդամ։ Хорошо. Я начал, наверное, своё творчество очень рано, можно так сказать, в 10 лет уже начал рисовать упорно. И в 10 лет уже поступил в первую вот свою изобразительную вот художественную школу, где я учился до 2011 года. После художественной школы я уже поступил в университет на графического дизайнера. Высшее образование, собственно говоря, я получил именно в университете, в МПГУ, на графического дизайнера. Но мы параллельно, у нас был и класс академической живописи,
где я ходил на занятия и развивался больше как художник, а не как дизайнер. Поэтому постепенно, с течением обстоятельств, я решил переквалифицироваться в тату-мастера. Потому что на сегодняшний день, наверное, это более актуальная профессия, где можно себя правильно выразить, да, более актуальная, вот так считаю. Թարգմանեմ, Դավիթ ասում է, որ վաղ մանկությունից նկարել է, 10 տարեկան ընդունվել իր առաջին դպրոցը նկարչական, հետո ստացել է բարձրագույն կրթություն արդեն որպես գրաֆիկ դիզայներ, Զուգահեռ ակադեմիական գեղանկարչություն անցնելով, հետո հասկացավ, որ միգուցե դա չի իր ապագան, այլ հենց տատու անելը, տատու դաջվածքներ անելը, դաջվածքի այսպես ասած գործ ավելի արդիական, բայց ես մի բան չի հասկացա, ինչպես դարձակ միության անդամ, դա էր հարցը, այո։ Член Союза художников России? В первую очередь я художник. Как бы я ни увлекался, как бы я ни зарабатывал именно на татуировках, я остаюсь художником, потому что первые 17 лет своей профессиональной карьеры в мире живописи я именно портретами зарабатывал на жизнь. Я мастер-классы, семинары проводил по портрету. И у меня очень много картин, около 1500. И в мире живописи я тоже, ну, в коей мере известен. И поэтому я решил, вот то, что я решил стать тату-мастером, это не лишает меня того, что я художник в первую очередь. Ну, кто-то позвонил вас и просто предложил стать уже членом Союза? Или ну, как это произошло? Как это произошло? Смотрите, я живу в Люберецком районе. Там есть большой музей краеведческий, Люберецкий. Они активно всегда следили за моим творчеством, потому что я закончил Люберецкую художественную школу. И они захотели со мной сотрудничество, чтобы я от их имени, их музея проводил семинары по России, ездил. Также и в марте у меня выставка будет, кстати, персональная. И вот они предложили, давай-ка ну, ты станешь членом Союза художников России, потому что ты заслуживаешь этого. У тебя очень много картин, и пора уже. И я вот согласился, вот комиссию прошел, и вот и стал, вот, так скажем, член Союза художников России. Вот. Да, Դավիթը պատմում է, որ նա իրականում չնայած, որ դաջվածքով է այս պահին զբաղվում, բայց միևնույն է գեղանկարչությունը իր համար շատ կարևոր է. Նա բավականին հայտնի է Ռուսաստանի Դաշնությունում որպես մարդ, որ նկարում է դիմանկարներ, ունի 1500-ից ավելի աշխատանքներ. Ժամանակին կապ է ունեցել Լուբերցիում գտնվող ուրեմն թանգարաններից մեկի հետ, որը որ հենց առաջարկել է, որ Դավիթը, այսպես ասած, դառնա Ռուսաստանի Դաշնության նկարիչների անդամ և նրանց խնդրանքով, ոչ թե Դավիթի ցանկությամբ, Դավիթը դիմեց և արդեն դարձավ և շարունակում է մնալ. Հաջող, հարցալարա, ես պատրաստեմ. Շատ լավ է, հեղամիշն է, որ։ Սկոլք լետ, շտո վե զանիմայտիս, ոտ, պրեմ, ոտ, պատու Первый год я, наверное, не считаю активно, прям 6 лет. Первый год у меня больше как стажировка была, то есть я практиковался на своих моделях, на искусственной коже, пока вот руку набивал. В первую очередь, кстати, я татуировку набил себе, потому что не было желающих, кто мог бы доверить свою кожу. И я учился у себя вот на ноге, собственно, и я эту работу и предоставлял своим клиентам как портфолио. И с этого и началось вот. Լարան հարցրեց, քանի տարեք զբաղվում դաջվածքաբանությամբ, Դավիթ ասաց, որ 7, իրականում 6, որտև առաջին տարին նա կարծես թե դեռ սովորում էր, արհեստական մաշկի վրա է դարը, իսկ հետո փորձեց անել դաջվածք ինքը իր ոտքի վրա, և հենց այդ դաջվածքը ցույց էր տալի ապագա իր կլիենտներին որպես պորտֆոլիո, բայց արդեն 6 տարի զբաղվում է դաջվածքաբանությամբ. Да. Ага, хорошо. А откуда вы родом? Родом я из солнечной Армении, из Еревана. Пастор, Ларан Хасуме, вортеце дук дзер арматнеро, вортеце цандель. Аривот хаестанец, Давид Патасханме, Ереванец. А сколько лет вы жили в России, если я пропустила, извиняюсь? С 2005 года. Քանի տարի եք ապրում Ռուսաստանում, 2005 թվականից Դավիթ ապրում է Ռուսաստանում. Լարան ինչ-որ ինձ թվում է բան լրացնում.
ես սուղակի ինձ մոտ նշումներ եմ անում։ Չես դեռ լուրջ, ոնց որ քաղամասում լինեն, քանի տարեք Ռուսաստանում, իսկ Երևան որտեղ եք ծնվել, 2006 թվականի նոյեմբերի 4-ին, երեկոյան ժամը 8-ին որտեղ եք, Դավիթ։ Քանի որ ես առավոտներ էլ մեղրաջուր չեմ խմում, ես հիշողության այդ մի քիչ խնդիրներն եմ դրա համար գրում եմ։ Хорошо, что больше всего любишь колоть или рисовать? Или и то, и другое? Рисовать. Давайте, наверное, начнем с того, что я люблю рисовать. Угу. Я очень люблю с лицами работать, портреты. Везде, где присутствует человеческий вот образ, угу, для меня это комфорт в некотором роде. Потому что я с детства любил, с 10 лет, рисовать людей, всех своих родственников, маму, папу, брата, все, кого я вот знаю. Все, до кого я мог дотянуться, я их рисовал. И у меня более высокая практика, наверное, да, с портретом. А колоть я люблю, наверное, каких-нибудь героев, допустим, которых mm-hmm. я могу сам нарисовать. У меня есть картины, которые я сначала нарисовал и потом уже наколол на человеке. Портреты люблю, но это очень редкость в нашей профессии, потому что не каждый хочет чей-то образ на себе носить всю жизнь. Mm-hmm. Поэтому чаще всего приходится колоть животных. Тигров, львов, вот это все заезженное. Кресты. Это то, что я больше всего не люблю. Перевернутые кресты приходится колоть. Но чаще всего работаю с животными. Львы, тигры, кошки, собаки. Давид, это Андипан. 6-րդ րոպեին փոփոխություն է դաշտում տեղի ունենում։ Հիմա ես եմ հարցեր տալու Լարան Թարգմանելու փաստորեն։ Լարան Թարգմանի, խնդրում, ինչ ասես Դավիթին։ Ահա, շատ լավ։ Ուրեմն, Դավիթը ավելի շատ, ինչպես արդեն ասեց, սիրում է նկարել պորտրետներ, դիմանկարներ, այսինքն։ Բայց տատուի ոլորտում, այսպես ասես, դա մի փոքր բարդ է, քանի որ դա ամեն մեկը չէ, որ կուզի ինչ-որ մեկի նկարը, դեմքը ունենալ իր վրա։ Ավելի շատ հիմնականում միջև կյանքի վերջ, այո, որտեղ հեռացնելը ցավոտ է, հնարավոր է, բայց ցավոտ է։ Դրա համար ավելի շատ գործ է ունենում կենթանիների հետ, խաչերի հետ, որը որ նա այդքան էլ չի սիրում, ինչպես ասեց, կամ պերիվերտը քրիստի, դա, կամ հակառակ շրջված խաչերի հետ մի գուցե։ Եվ այդպես հիմնականում վագրեր, առուցներ, նման բաներ է դաջում։ Я вспомнил, что я тоже умею разговаривать по-русски. Так, какой стиль? Какой у вас стиль? Мы знаем, что есть японский стиль, есть новозеландский, маори и так далее. В каком стиле работает тату-мастер Давид Степанин? Вообще, я считаюсь универсалом, так как я, в принципе, любой стиль могу воспроизводить. Хоть Японию, хоть орнаментал, хоть трэш-полька, хоть реализм. Но я считаюсь реалистом. Потому что реализм, наверное, это отчасти, я бы сказал, моя самая сильная сторона. Потому что я рисую реализм. То, что ты можешь рисовать, то лучше всего ты можешь наколоть на теле. Ага. Գորը Դավիթին հարցրեց, թե որ ոճի մեջ է նա աշխատում, որ ոճի մեջ է իրեն գտնում, քանի որ որն է իր նկարչական ուղղությունը, քանի որ շատ տարբեր ուղղություններ կան, իսկ Դավիթը ասում է, որ նա իրեն համարում է ունիվերսալ եւ բոլոր ոճերում էլ կարողանում է իրեն պատկերացնել, տեսնել, գտնել, բայց իր ամենաուժեղ կողմը դա հենց ռեալիզմն է։ Դավիթը սիրում է անել այն, ինչ որ տեսնում է եւ ինչ որ նկարում է։ Я так понимаю, что вы участвовали также в конкурсах различных, связанных с татуировками и так далее. Где были эти конкурсы и зачем вам это нужно? Живописи, наверное, у меня больше выставок было, потому что им больше занимаюсь. А в фестивалях я всего лишь несколько раз принимал участие, а вот масштабно я планирую вот как раз-таки в апреле принять международный московский фестиваль. Поэтому я бы не смог бы похвастаться прям большим количеством выставок, в которых я именно принимал участие. Потому что мне все время было некогда, у меня слишком большая запись. Я выбирал всегда работу, чем нежели конкурсы. И конкурсы вот в татуировке – это не показатель того, что ты можешь быть лучшим или самым хорошим татуировщиком. Это, наверное, просто больше реклама. Вот. В которой вы не нуждаетесь. Да, те, кто и так хороши, они остаются хороши без участия в этих выставках. А те, кто были, наверное, новичками, они будут участвовать, они останутся так же новичками. Но планирую все равно выступать. У меня большие планы на фестивале, особенно вот в этом году. У меня 3-4 фестиваля, на которые я должен буду уже поехать и себя рекламировать, и свою студию буду рекламировать. Ага. Գորը հարցում է Դավիթին, արդյոք նա մասնակցել է
մրցույթների, այո, մրցույթների ցուցահանդեսները ունեցել, փառատոններ ունեցել, եթե ոչ, Դավիթը ասաց, որ նա այդքան էլ հարուստ չէ իր ցուցահանդեսներով, քանի որ նա բավականին զբաղված է եւ իր գրանցումները բավականին շատ են, բայց հենց ապրիլին ճիշտ է, հիշում ես, դա էլ էի նշել այստեղ, չէ, մարտին или в апреле? 15-16 апреля будет международный тату-фестиваль московский. Ага. Это тату-фестиваль линелу Русастанум. Еп, Миран, хенс Давид, маснак целуем. Ես առաջարկում եմ հիմա ընդհատվենք գովազդով, վերադառնանք եւ հետաքրիր մեր զրույցը Դավիթ Ստեփանյան հետ շարունակենք գովազդ շանթի եթերում, եթե ունեք հարցեր, կարող եք սոցցանցեր ուղարկել, մենք մեծ սիրով կարդանք եւ կուղացենք Դավիթին, գրանցենք։ Վերադարձանք գովազդից եւ շարունակում ենք մեր զրույցը գեղանկարիչ եւ տատու վարպետ կամ դաջվածքի վարպետ Դավիթ Ստեփանյանի հետ, որը որ արդեն 4 տարի Մոսկվայում ունի դաջվածքի ստուդիա, որտեղ որ մարդիկ գալիս են եւ դաջվածքներ անում, եւ բացվել է արդեն այնտեղ նաեւ դպրոց, գեղանկարչական։ Вам кич хосенг для массы. Давид, так у вас есть студия, тату-салон, в котором вы работаете, и вы недавно открыли там же школу, студию для ребят и девчат, которые хотят рисовать. Я бы хотел бы некоторые уточнения сделать. Давайте. Салон и студия – это разные. Салон – это как забегаловка, чтобы зашел, сделал, а студия – это по предварительной всегда записи. То есть всегда может даже месяц уйти на составление проекта, и всегда по расписанию работает. То есть просто так зайти сделать трёх не получится. Это как в Армении девушки записываются на мейкап примерно? Наверное, да. Можно такой параллель ввести. Но так при этой же студии, да, где у меня люди набивают татуировку и проходят занятия вот в художественной школе. Я абсолютно недавно это организовал, тоже даже полгода еще не прошло. И я набрал группу ребят, которых я обучаю рисовать для начала, потому что не умея рисовать, невозможно что-то... Рисовать с нуля прямо? С нуля, совершенно верно. Базовые какие-нибудь академические вещи, штриховка, композицию как выстраивать. Потому что в дальнейшем, в профессиональной карьере тату-мастера, это все необходимо знать. Просто так взять тату-машинку и начать колоть не выйдет. Я правильно понимаю, что люди, которые приходят к вам учиться рисовать, они с прицелом на завтра, то есть завтра они становятся уже тату-мастерами? Не завтра, нет. Пока они у меня экзамены не сдадут, пока я не буду уверен, что они правильно понимают объем, форму, тень, полутень, рефлексы. Они ни в коем случае не приступают к живому человеку, они будут тренироваться на искусственной коже. И друг на друге? Скорее всего, да, так как и меня, вот, можно сказать, вынудили на себе тренироваться, мой наставник, кто меня обучал. Это как обряд, так скажем, инициации. Посвящение, посвящение, да. Пока ты на себе не сделаешь, глубину не поймешь, на какой глубине нужно занести пигмент в кожу, не имеешь права на незнакомого человека, потому что это большая ответственность, как хирургическая операция. Последствия остаются на всю жизнь. Так, Лара. Ага. Գորը խոսեց Դավիթի ստուդիայի մասին, Դավիթը ասաց, որ բացի ստուդիայից նա ունի կից սալոն, սրահ, այսպես ասաց, որտեղ որ մարդիկ կարող են ուղղակի այսպես արագ մտնել, անել ինչ-որ դաջվածք եւ հեռանալ, բայց ստուդիայի պարագայում այդպես չէ, ստուդիայի պարագայում նույնիսկ հնարավոր է հարկավոր լինի ամիսներ առաջ գրանցվել, նախապես պլանավորել, թե ինչ է դաջվելու, եւ նաեւ այդ ստուդիայում արդեն Դավիթը ունի ուսանողներ կամ սաներ, այսպես ասաց, որոնց նա սովորեցնում է զրոյից նկարել, եւ մինչեւ նա համոզված չլինի, որ նրանք այդ տեխնիկային, գունային գամաներին եւ այլն այդ ամենին տիրապետում են, նրանք դեռևս չեն կարող դառնալ դաջվածքի վարպետներ, այսպես ասած, եւ ամենալավ տարբերակը, որը որ հենց նա է գործածել իր վրա, նրանք միգուցե պետք է իրենց պրակտիկան անցնեն, այսպես ասած, հենց իրենց մարմնի վրա, կամ արհեստական կաշվի մաշկի վրա։ Давид, есть ли планы что-нибудь организовать уже на родине предков, в Ереване? Да, я бы хотел здесь, конечно, чтобы эта моя индустрия любимая, драгоценная, развивалась и в Армении. Потому что я всегда, когда сюда приезжаю, чувствую себя как дома. И хотелось бы работать как дома. Но не имею возможности, потому что здесь очень тяжело вообще внедрить что-то серьезное касательно татуировки. Люди не хотят ничего
такого смелого, так скажем, набить, допустим, помимо крестов, надписей львов, что-то другое набить, допустим, какую-нибудь композицию из, не знаю, растений, допустим. Растений никто не бьет, допустим. Это самое первое, что в голову пришло. Можно красивые эскизы рисовать, но это тяжело, потому что очень много стереотипов, касающихся татуировки. Допустим, в России тоже есть стереотипы, но их чуть-чуть меньше. А, допустим, вообще за границей их вообще нету стереотипов. Первый стереотип — то, что если ты набил татуировку, то, значит, ты отсидевший. Это уж давно не так. Ну, да, у здравомыслящих людей это уже давно не так. Но все же остались люди, которые так считают. Даже мне спрашивали, почему у вас на ноге татуировка, вы что, сидели? Где сидел, братан? Нет, конечно. Так. Да. Лара? Ага. Харце это вялне, арцок Давид уни планнер աշխատելու այստեղ, միգուցե ինչ-որ բան բացելու հենց Հայաստանում, Երևանում, իսկ Դավիթը ասում է, որ ցանկություն իհարկե շատ ունի, քանի որ ամեն անգամ, երբ որ վերադառնում է Հայաստան, ինքը իրեն զգում է ինչպես տանը եւ կուզեր աշխատել հենց տանը, բայց պատճառը այն է, իր համար դժվար է այստեղ աշխատելը, քանի որ ասում է, որ այստեղ մտքերը մի փոքր ավելի սահմանափակ են, կան ստերեոտիպներ, որտեղ կամ կարծիքներ, այսպես ասած, որոնք որ ավելի տիպեր, որոնք որ ավելի քիչ են Ռուսաստանում եւ կարելի ասել ընդհանրապես չկան արդեն երկրից դուրս։ Ռուսաստանից դուրս։ Ռուսաստանից դուրս։ Դեպի Ճապոնիա օրինակ այնտեղ չկան կարծրատիպեր, դեպի Եվրոպա չկան կարծրատիպեր եւ առհասարակ, ну, ես համաձայն եմ կողմից Դավիթի հետ, որովհետեւ իսկապես չնայած մարդկանց քանակը, որոնք որ արդեն Հայաստանում դաջվածքներ են անում, իրենց վրա շատացել է, բայց համաձայն եմ Դավիթի հետ, որ դրանք սովորաբար խաչեր են, կենթանիներ են, չկան օրինակ բույսեր, ինչ որ այլ էսքիզներ շատ գեղեցիկ, որոնք կարող է ստանալ Դավիթը։ Իսկ Դավիթը ուզում է այդպիսի բաներ անել։ В разных странах, конечно, разное представление. Допустим, в Японии это вообще совершенно другое отношение к татуировке. Оттуда, кстати, идет цветная татуировка. Кстати, у вас тоже, я заметил, татуировка, но вы ее скрываете. У меня и здесь, да. У меня больше всех татуировок. Из всех здесь присутствующих. Ну, кстати, я очень часто перекрываю татуировки, такие вот, как у вас. Это уже не актуально на сегодняшний день. Это застаревший стиль. Эта татуировка очень актуальная, потому что она есть у шестерых людей на этой планете, и мы ее набили друзьями после того, как совершили восхождение на гору Арарат. Поэтому мы ее перебивать не будем. И забивать тоже. Можно Араратом же закрыть. Во всю спину. Во всю спину. Давид, хорошо. Ну а какие планы? Ну вот я знаю, что вы работаете не только в Москве. Вы также выезжаете за пределы, если есть клиенты, своего тату-салона. Почему нельзя в Ереване открыть маленький филиал все-таки? Пускай люди здесь записываются, становятся в очередь. Вы приезжаете, предположим, на 2 недели или на месяц. Набиваете, делаете работу, улетаете обратно. Я это планирую, поэтому в ближайшее время можно, в принципе, это ожидать. Uh-huh. Здесь, в Ереване, в принципе, через соцсети, мне кажется, можно правильно людям донести, что такое татуировка и что она символизирует. Поэтому я свои работы, наверное, в социальных сетях начну. А так, да, с удовольствием открою здесь и буду рад работать со своими земляками у себя на родине. Или же вы можете Лара, переведи, пожалуйста. Եվ նորից խոսում ենք պլանների մասին, Դավիթը այլ երկրներ եւս մեկնում է աշխատելու, եթե ունենում է գրանցումներ, գորը հարցնում է, թե ինչու, որնակ կարող է նաեւ այստեղ ինչ-որ մի հատ փոքրիկ ֆիլիալ ունենալ, նախապես գրանցումներով գալ այստեղ, էլի աշխատել, դաջել ինչ-որ դաջվածք եւ նորից վերադառնալ Ռուսաստան. Դավիթը ասաց, որ ունի նման մտքեր եւ կարծում է, որ այսօր ամենալավ տարբերակը հենց սոցցանցերն են, իդեպ նա բավականին ակտիվ է սոցցանցերում, սոցցանցերն է եւ կարող է հենց օրինակ Instagram-ի միջոցով հասցնել այդ պատկերացումը, թե ինչի մասին է հենց դաջվածքները, թե ինչ է իրենից ներկայացնում դաջվածքը եւ միգուցե եւ հնարավոր կլինի արդեն գրանցվել իր մոտ եւ Հայաստանից, Երևանից։ Кого вы знаете из местных тату-мастеров? Дружите с кем-нибудь, не дружите, знакомы, не знакомы? Пару ребят я знаю, я пока гулял по Еревану, заходил в тату-студии, знакомился, но я бы не сказал, что на высоком уровне прям все было. То есть даже, ну, в целом, обычный салон. То есть ничего выдающегося я не заметил. Это в 100 раз можно было лучше сделать, со вкусом.
Но я просто сравниваю с высоты своей колокольни, того, что я видел. А так, как обычные салоны, это не студии были, это забегаловка. Ну, то есть салон, еще раз, салон — это место, в которое можно забежать и быстро что-то без забить. Записи, да. Да, просто да, да, зайти, да. Сделать. Какую-нибудь надпись, какую-нибудь цифру. Допустим, ко мне без записи невозможно попасть. У меня на месяц придется ждать, как минимум, чтобы ко мне на сеанс попасть. И прям ни за какие деньги? Нет. Окей. Люди вносят предоплату, ждут, они бронируют день, отменяют все свои дела. Как правило, ко мне такие же важные люди приходят, у которых свои бизнесы, там все откладывают и записываются, в этот день ничего не планируют. Поэтому перенести не получится. Лара сейчас переведет, а я, главное, не забыть вопрос, очень важно. Так? Ага, Гора Харцнуме, Арцок, Наестерец, Инфорта Даджватский, Варпетнериц, Информекин, Чана Чуме, Камман, Керуцинану, Мигуце, Давид Хасац, Вошер Джеле, Аистери, Тату Срахнеров, Натанума, Тарберицину, Тату Студияи, Даджватский Студияи, Ев Срахи. Канива Расме, Ворестах, Чиханди Пель, Айн... Мигуце, чекитам, чисто линии асель макардака, а? Инчфор наете сел. Айсинкан, эстах хэнс, мияйн айт сирахнер нэм, вортах вор карли, хэнс угаки мэтнэл, арак дачвац канэл, ев хэранал. Иск ир мот, да, наравор че этпэс. Нуинис камиснер арач пэтке грянцвэл, кан шат лурч, унин шат лурч хачахортнер, воронг унэн бизнеснер, воронг эл иренц горцэр хэнс хэтадзукумэн, нахапэс грянцвэмэн, фиксумэн оринак ерку амис арач ор, ев галисэн дачвац канэлу. Давид, можете назвать нескольких очень известных клиентов, там, не знаю, может, знаменитые футболисты, рэперы, рокеры, кто-то еще? Их очень много было, но ну, например, самые-самые. У меня больше бойцы, потому что я тоже раньше очень много спортом, боксом занимался, 16 лет боксом занимался. И поэтому в первую очередь, наверное, бойцы ко мне ходят. Лендру Шакапян, может, знаете? Кого? Боец хардкор. Лендру Шакапян. Да, знаем Лендру Шакапян. Вот, да. Он мой близкий друг, мы с ним даже вместе тренировались. Вот он же и мой клиент. Он у меня спину делал, руку делал. Так, сейчас попытаюсь вспомнить. Сложно так сходу. В основном у меня, наверное, 90% это бизнесмены больше. Так. Ага. Хани вор хосетин хачахортнерит гора харчме арцок унецеле хайтни чаначвац хачахортнер Давидем покра эс байдрутсам дзварацав хишэл байц асме вор авели шат химнаканум спортсменнер эн ир хачахортнере йегэл хани вор инкнэл брэнцка мартове еркар таринер збагвэл спортов эс збагвэл хишэц оринак Лендру Шакոբյանին вор наев ир энкерн э ев Лендру Шакոբյանի болор дзварацнере пастоин арэле Давид, хэнц, Степанян. Давид, хорошо, а вот просто так зайти к вам невозможно. По записи достаточно сложно. Но тогда, может быть, стоит открыть какие-то уже филиалы, в которых будут работать ваши ученики, которых, ну, которые вот уже. Или же на мастера, может, какая-то гильдия соберется, вы будете доверять этим ребятам, и будет уже какой-то бренд какой-то. Я уже полтора-два года уже пытаюсь это сделать, и все никак не получается, потому что очень сложно делегировать ответственность, потому что нужно найти второго такого же ответственного человека, или третьего, кто будет это все делать за тебя. А, как правило, таких людей мало, потому что я очень большой педант, я очень привередлив. Вы доверяете только себе. Да, я собирал коллективы и разгонял всех, то есть мне не нравилось, как они работают. И бывает, что люди именно принципиально хотят ко мне, то есть я пытаюсь направить, а они никаким боком не хотят. А, то есть клиенты все равно, вы да, даже кому-то просят, рекомендуете, просят, все равно говорят, что нет, ребята, давайте мы просят, подождем. А даже бывает отчасти просят и даже подпись оставлять, то, что это именно я делал работу. У меня такие работы есть. С автографом. С автографом, да. Ուրեմն, հասկացանք, որ Դավիթի մոտ շատ դժվար է գրանցվելը, այսինքն մի չի ստացվի ուղղակի այսպես մտնել, դաջվածքը անել, հարկավոր է ամիսներ առաջ գրանցվել, գորը հարցնում է արդյոք, օրինակ այդ դեպքում միգուցե ինչ-որ ֆիլիալն էլ բացվեն, որտեղ որ կաշխատեն իր սաները, այսինքն իր նույն ձեռագիրը կունենան, ինքը սովորացրած կլինի և կաշխատեն իր սաները, որպեսզի մարդիկ կարողանան գնալ գրանցվել, բայց Դավիթը նշեց, որ նա վստահելու առումով կարծես թե այդքան էլ լավ չի ստացվում դա իր մոտ, քանի որ նա ուզում է գտնել հենց Դավիթը շատ բծախնդիր է, այո, իրպես պատասխանատու եւ բծախնդիր մարդ է փնտրում, որպեսզի նա կարողանա այդ ամենին հետևել եւ նույն պատասխանատվությամբ մոտենալ այս աշխատանքին, քանի որ շատ դժվար է եւ նա ասում է, որ նույնիսկ հաճախորդները հրաժարվում են ամեն դեպքում, նա եթե փորձում էլ է շեղել ուղությունը դեպի այլ վարպետի, թեկուզ իր սանի, հաճախորդները հրաժարվում են եւ անգամ երբեմն ուզում են, որպեսզի նա ստորագրի, որ հենց նա է արել այդ աշխատանքը։
Давид, есть ли у вас мечта какая-то, вот, чтобы вам какой-то известный, великий мастер тату, вообще, кого вы больше всего знаете, любите, чтобы вам что-нибудь набил знаковое такое? Есть знаковый меня... человек, знаковый тату. Да, есть тату-мастера, у которых я хотел бы сделать татуировку, но, как правило, они очень... Они такие же занятые, как я. Мне придется отменить на месяц свою запись, лететь куда-то. И поэтому я, собственно, без татуировок пока гоняю, потому что не каждому доверишь то, что... А в Москве очень много, ну, профессионалов своего дела, но у них тоже свои дела, и я, короче, как сапожник без сапог. Вот, и... Я хотел уточнение сделать. Консультации я часто провожу. То есть я могу там 10 минут поболтать с человеком и уже записать его на 2 месяца, на месяц вперед. То есть я для этого всегда выделяю время, чтобы пообщаться с людьми, услышать, что хочет. Потому что я открыт к новым идеям. Бывает, человек с очень крутой идеей хочет прийти, и я выслушаю. И если прям очень срочно ему надо, я попытаюсь всегда договориться с другим клиентом, поменяться местами. Такие то есть моменты... можно договориться все-таки? Я делаю допущение, если достойная идея. А если это лев с короной, я не стану даже двигаться. Но набьете через 2 месяца? Да. Գորը հարցրել է արդյոք նա ունի ֆավորիտ տատու մաստեր, տատու վարպետ, որի մոտ կուզենար, որ նա հենց նա աներ իրեն դաջված, ասում են, որ շատ կան այդպիսի վարպետներ, որոնց մոտ նա ցանկանար լինել, բայց նրանք էլ հենց իրպես զբաղված են, և ուրեմն պետք է ինչ-որ բաներ ուղղակի գործերը պետք է չեղարկել, որպեսզի նա անի, դրա համար նա դեռևս առանց դաջվածքների է, ինչպես որ նա ասաց, կոշկակարն առանց կոշիկների. Այո, և շատ կարևոր է նշել նաև, որ Դավիթ ասում է, բայց եթե գալիս են իրենց իր մոտ ինչ-որ մարդիկ, որոնք որ շատ թույն գաղափարներ ունեն, Դավիթը միշտ լսում է այդ մարդկանց, խոսում է նրանց հետ, և անգամ եթե իրեն դուր է գալի այդ գաղափարը, նա կարող է ինչ-որ մեկին խնդրել, որ իր տեղը զիջի, որ այս դաջվածքը շուտ անեն և մարդը գոհ գնա, բայց եթե դա առյուծ է թագով, ոչ, 2 ամիս հետո. И последний вопрос, включая режим Дудя, какая самая большая котлета прилетела к тебе вот за твою татуировку? Самая максимальная цена, за которую тебе... За один сеанс или общий проект? Общий проект. Сколько это стоило? Самая большая, самая дорогая тату? Наверное, 1 700 000. Рублей? Да. Это где-то получается... ну, это тогда 1 700 000, не сейчас, да? Это где-то год назад. Год назад. То есть это около 50 тысяч долларов? Не знаю, считайте сами. Я не считаю никогда деньги. Подождите. Ну, доллар тогда стоил 60, предположим. Я могу гуглить. Давай. Быстро. Давайте. Быстро. Мне просто интересно. 1 000 000? Ага. 1 700 000. Ну, это будет примерная цена. Это за спину. Сейчас. За спину. 1 700 000. Это сейчас около 20 тысяч, но когда-то это было около 40 тысяч, я так понимаю. Ну, нормально. Сколько времени вам нужно? Айс пайдрутям пинал 52230. 3-4. И на 1 522 328. Драм. Из долларов статус медамотовес ксанхазар из Жаманаки. Сколько времени это было? 3-4 месяца занимает такие проекты. 3-4 месяца, но с перерывом, то есть надо, чтобы это конечно, все... Конечно, конечно. Это, я считаю, что каждый татуировщик зарабатывает ровно столько, сколько он вкладывается в свою работу и сколько времени готов потратить. В общем, можно прожить на... Если ты хороший татуировщик. Ну, если ты хороший татуировщик, хватит на хлеб. Если ты реально отличный татуировщик, то можешь и маслом намазать этот хлеб. Зависит от того, какой ты человек, какого темперамента и какие у тебя в целом амбиции по жизни. Մենք խոսում էինք ամենաբարձր գնից, որը վճարել են Դավիթին դաջվածքի համար, դա ինչպես հասկացանք 1 700 000 ռուբլին էր։ Հին 1 700 000, դա շատ կարևոր է։ Դա նախկին ժամանակով, և Գորը հարցում է, արդյոք, այսինքն կա, եթե դու տատու վարպետ ես, կարող ես ապրել դրանով, այսինքն կարող ես հաց գնել, իսկ Դավիթ ասաց, եթե դու լավ տատու վարպետ ես, այո, կարող ես հաց գնել, իսկ եթե շատ լավն ես և իրեք քո գործի վարպետն ես, կարող ես նաև այդ հացի վրա կարակ կսել։ Իսկ եթե շատ-շատ ավելի լավն ես Դավիթի նման, կարող ես նաև այդ կարակի վրա նաև սև խավիար կսել։ Դե ինչ, спасибо большое, что нашли время и зашли к нам. Будем следить за вами в социальных сетях. Будем надеяться, что откроется филиальчик маленький в Ереване. Вот, и будем ждать новостей. Спасибо вам большое, что пригласили. Մենք շնորհակալություն հայտնեցինք Դավիթին, որ նա այսօր մեզ հետ էր, եկավ մեզ մոտ հյուր, և իհարկե հույս ունենք, որ շատ շուտով կլսենք արդեն իր նոր ֆիլիալի մասին։
Նայլ իր հերթին շնորհակալություն հայտնեց մեզ հրավերի համար։ Իսկ մենք գնում ենք դեպի գովազդ, այդ ընթացքում Դավիթ հետ փոխանակենք հեռախոսահամարներով, գրանցվենք ես եւ Լարան եւ տեսնենք իմ թե Լարե գաղափարն է ավելի վառ եւ ով ավելի շուտ կունենա դաջվածք։ Բայց պայմանավորը որ պետք է ցույց տանք, եթե ու մայ դաջվածքը։ Բարի, պայմանավորվեցի։ Այսինքն նենց տեղում պետք է անես Լարա, որ կարողանաս ցույց տալ, որտեւ ես այդպեսի խնդիր կարծես թե ունեմ, չցույց տալու կամ այդպեսի տեղը չցույց տալու։ Գովա Շանթի եթերում գրանցենք։ Վերադարձանք գովազդից, Դավիթ հետ խոսելուց հասկացանք նրա ամենաթանկ դաջվածքը որն էր, իսկ հիմա ժամանակն է հասկանալու, թե աշխարհում ամենաթանկ ուտեստը որն է, և ինչ արժե, և ինչ է դա իրենից պարունակում։ Գնանք դեպի զարմադարան և մի քիչ զարմանանք։ Բարի ժամանակ։ Հետաքրքիր փաստեր։ Սիրելի հեռուստադիտողներ, գիտեիք արդյոք, որ աշխարհում կան ամենաթանկ գնահատված այնպիսի հետաքրքիր մթերքի տեսակներ, որ շատերը նույնիսկ չէին էլ պատկերացնի, թե որոնք են դրանք։ Հետաքրքրեց, չէ՞։ Դե եկեք միասին բացահայտենք։ Աշխարհի ամենաթանկ մեղրը ստացվում է Արևմտյան Հայաստանում և կոչվում է Կախարդական։ Այն հավաքում են Արդվին քաղաքում գտնվող 1800 մետր խորության անձավում։ 2009 թվականին տեղացի մեղրագործ Գունի Գանդուսը պատահաբար նկատել է, որ մեղուների պարսեր են շարժվում անձավի ուղությամբ։ Նա մտել է անձավ և հայտնաբերել մեծ քանակությամբ մեղր, սակայն մեղուների բներին հասնել կարողացել է միայն հատուկ մասնագետների օգնությամբ։ Նրանք հավաքել են 18 կիլոգրամ մեղր, որը Ֆրանսիայի լաբորատորիաներում ուսումնասիրելուց հետո պարզվել է, որ շատ բարձրորակ միներալներով հարուստ մեղր են դրանք։ Այդ մեղրի առաջին կիլոգրամը վաճառվել է 45,000 եվրոյով ֆրանսիական ֆոնդային բորսայում։ Երկրորդ գնորդները եղել են չինացի դեղագործները, ովքեր վճարել են 28,000 եվրո։ Այժմ այս մեղրի կիլոգրամը վաճառվում է 5,000 եվրոյով։ Մկմիկի կաթը համարվում է ամենաթանկ կաթը աշխարհում։ Այդ կաթի արժեքը 1 լիտրի համար գերազանցում է 22,000 դոլարը։ 1 լիտր այդպիսի կաթ ստանալու համար անհրաժեշտ է կթել մոտ 4,000 մուկ։ Մկմիկի կաթը օգտագործվում է բժշկության մեջ։ Կաթում սինթեզում են մարդու սպիտակուցը, լակտոֆերինը, որն օգտագործվում է եզակի դեղաբանական պատրաստուկների արտադրության մեջ։ Մկների կաթ պարունակող դեղամիջոցները բարելավում են արյան փոխներարկումից հետո արյունաստեղծման գործընթացը։ 2,000 դոլար է անհրաժեշտ 1 կիլոգրամ գետնասունք գնելու համար։ Այս ոչ խելամիտ հնչող գնի պատճառը տվյալ սնկերի առանձնահատկությունն է։ Գետնասնկերը, որոնց անունը անգամ շքեղ է հնչում, հազվագյուտ սեզոնային ուտեստներ են, որոնք կարելի է համտեսել միայն տարին մեկ անգամ, այն էլ կարճ ժամանակով։ Գոյություն ունեն գետնասնկերի բազմաթիվ տեսակներ, բայց ամենաարժեքավորը համարվում է ֆրանսիական սևերը և իտալական սպիտակուցները։ Աշխարհի ամենաթանկ թեյը Դահուն Պալ, ինչը նշանակում է մեզ կարմրավուն թիկնոց։ Դահուն Պալն ստանում են միայն 6 թփերի տերևից, որոնք աճում են Տիանսինի վանքի մոտակայքում։ Այս յուրօրինակ թփերը 350 տարեկան են։ Ամեն տարի այս թեյից հնարավոր է լինում հավաքել 500-ից պակաս բերք։ Պատրաստի արտադրանքի գինը հասնում է մինչև 685,000 ԱՄՆ դոլար 1 կիլոգրամի համար։ Աշխարհի ամենաթանկ կարտոֆիլն աճեցվում է Ատլանտյան օվկիանոսի Նուրմուատիի կղզու վրա։ Այն դաշտերը, որտեղ աճեցնում են կարտոֆիլը, պարարտացվում են բացառապես ջրիմուռներով։ Ցանկն ու բերքահավաքն ամբողջությամբ իրականացվում են ձեռքով։ Տարեկան
ընդհանրապես մոտ 100 տոննա։ Հավաքած կարտոֆիլը վաճառքի է ուղարկվում նույն օրը։ Իսկ կարտոֆիլի այս յուրահատուկ տեսակի 1 կիլոգրամը գնահատվում է 500 եվրո։ Մոտ 1000 եվրո, եւ դու երբեք չեք մոռանա աշխարհի ամենաթանկ պանրի համը, որը կոչվում է պուլե։ Ապրանքի բարձր գինը կապված է դրա արտադրության եզակիության հետ։ Գնահատեք ինքներդ։ 1 կիլոգրամ պուլե պատրաստելու համար անհրաժեշտ է բալկանյան էշերի 25 լիտր կաթ։ Կաթը պետք է թարմ լինի։ Կենթանին օրական արտադրում է միջինը 200 միլիգրամ կաթ։ Կաթի 1 լիտրը վաճառվում է մոտ 40 եվրոյով։ Այս դելիկատեսն ամբողջ աշխարհում պատրաստվում է միայն 1 վայրում՝ Զասավիցա ֆերմայում, որը գտնվում է Սերբիայի համանուն քաղաքում։ Զաֆրան կամ շաֆրան՝ համեմունք և նարնջագույն սննդային ներկանյութ, որը ստացվում է քրքումի ծաղկի առեջներից, հայրենիքը Իրան։ Հնագույն ժամանակներից սկսած համարվում է աշխարհի ամենաթանկարժեք համեմունքներից մեկը։ Ներկայումս իրանական զաֆրանի 1 կիլոգրամը միջազգային շուկայում կազմում է մոտ $6,000։ Պատճառը համեմունքի արդյունահանման ժամանակ աշխատանքի դժվարությունն է։ Ամեն 200 000 ծաղկից ստացվում է 1 կիլոգրամ քրքում, և այն ստանալու համար բանվորը պետք է մոտ 40 ժամ աշխատի, որպիսի մոտ 200 000 ծաղիկ քաղի։ Զաֆրանի ամենամեծ արդյունահանող երկիրը համարվում է Իրանը։ Այստեղ է արտադրվում զաֆրանի 90%-ը։ Այսպես աննախադեպ եւ սենսացիոն կերպ ավարտվեց զարմադրանը, ես զարմացած դեմքով դա։ Ես զարմացած կարդում էի եւ զարմացած։ Ինչ էիր կարդում, լասա։ Ասեմ ասել արդեն։ Մուկիկների նկատի վրա է զարմացել իրականում, խեղճ մուկիկներ։ Բայց դե տեսնում եք, անգամ մուկիկները մարդկանց համար աշխատում են, որ մենք մեզ վատ չզգանք եւ առողջ լինենք։ Так, եւ ինչի մասին ենք խոսելու։ Ինչ էինք կարդում։ Փետրվարի 7-ից 12-ը Ֆրանսիայում կայանալիք Նանտի միջազգային կինոփառատոնի շրջանակում կցուցադրվեն պետական ֆինանսական աջակցություն ստացած ռեժիսոր Հայկ Օրդյանի Զուլալի ֆիլմը։ Հայաստանի կողմից պաստորեն։ Ահա։ Այո։ Ռեժիսոր ֆիլմը, ռեժիսոր Իննա Սահակյանի Ավրորայի լուսաբացը ֆիլմը եւ ռեժիսոր Թամարա Ստեփանյանի Կանանց գյուղը ֆիլմը։ Իդեպ դրանք փաստավերագրական ֆիլմեր են։ Չէ, վերջինը փաստավերագրական։ Այո, հա, լավ, վերջինը ներողություն։ Հայաստանի ազգային, իդեպ Զուլալին ցուցադրվել է մեզ մոտ արդեն։ Հայաստանի ազգային կինոկենտրոնի հաղորդումը Զուլալի ֆիլմի առաջին ցուցադրությունը տեղի կունենա փառատոնի բացմանը փետրվարի 7-ին, իսկ երկրորդը մրցութային կարգով փետրվարի 8-ին։ Այսքան այսօր։ Այսօր փաստորեն փառատոնի բացումն է, մենք այստեղ ենք, եթե դուք Ֆրանսիայում եք, կարող եք գնալ Նանտ, անպայման գնացեք եւ մասնակցեք այդ հիանալի փառատոնին։ Так։ Ահա, մյուս նորությունը։ Ինտերի Հենրիխ Մխիթարյանը Միլանյան Հենրիխ Մխիթարյանի Ինտերը տենց ավելի ճիշտ կնա։ Ահա։ Միլանյան դերբիում հաղթանակից հետո գրառում է կատարել սոցցանցերում։ Սև եւ կապույտ են Միլանի գույները, գրել է 34 ամյա ֆուտբոլիստը։ Գիտես։ Ինչի։ Դե ուրախացնել մեզ ուղղակի եւս մեկ անգամ։ Ինձ թվում է հենոն ինձ չի լսում, արդեն լարամտի խնդրի երևի, որ դու վերադառնաս հավաքական։ Ես եւ Գորը միահամուր ուժերով խնդրում ենք։ Ես եւ Գորը չէ, ամբողջ հայ ժողովուրդն է խնդրում։ Դե ես եւ դու ամբողջ հայ ժողովրդի անունից ուրեմն։ Так։ Անցնենք առաջ հայազգի երգչուհի Իրու Խեչանովը հաղթեց The Voice երաժշտական նախագծում։ Հաղթողը շատ կարևոր ասել, որտեղ մարդիկ չեն հասկանում, որ դա տեղից։ Հաղթողը որոշվում էր հանդիսատեսի ձայների քանակով։ Հայազգի երգչուհու հետ եզրափակչում պայքարում էին Գրիգորի, չէ, ներողություն, Գյորգի, այսօր ես չգիտեմ ինձ հետ ինչ է կատարվում։ Գյորգի Դաթյաշվիլին, Թակո Կակալաշվիլին, Թինա Դաթիկա
Ակաշվիլին, Լիկա Սիրաձեն, Լիկունա Թութիսանին եւ այլոք։ Էլի շատերը այսպեսի շվիլի վրացիները, վրացիները։ Խեչանովայի դեմ են, բայց արի ուտես, որ նա հաղթեց Դեվոյսում եւ ինչպես պայմանավորված էր փաստորեն շատ ավելի շուտ ներկայացնել է Վրաստանը Եվրոտեսիլում։ Հետաքրքիր փաստը Գեղեցկուհին տարիներ առաջ Քենզի խմբի մենակատարներից էր, որը որ հաղթել էր մանկական Եվրոտեսիլում 2011 թվականին, եւ դա իր մանկական երազանքներից մեկն էր հաղթել Եվրոտեսիլում։ Փաստորեն Խեչանովեն կարող է դառնալ աշխարհում միակ եւ անկրկնելին, եթե նաեւ մեծահասակները Եվրոտեսիլը հաղթի, կստացի որ նա համանգականն է հաղթել, համել այսպես ասած մեծերին։ Մենք էլ կողքից կուրախանանք, քանի որ հայ ազգի է։ Այո, իհարկե, ուրեմն նրան էլ կարող են խնդրել, որպեսզի գա եւ Հայաստանը ներկայացնի։ Հայաստանը ներկայացնում է Բրունետ արդեն։ Այո։ Լարա, հետ էս մնացել կյանքից, անգամ ես եմ իմանում։ Մյուսին, դա եսը չէ, դա ես էլ գիտեմ, բայց մյուսին կարող է։ Ինչու՞։ Որովհետեւ եթե Վրաստանից ո՞նց կարող է։ Մի անգամ Վրաստանից, մի անգամ Հայաստանից, մի անգամ Դե լավ, բարձրաձայն։ Լավ, օքեյ։ Ես սպակի այդպես մտորում եմ։ Ես Բրյունետի կողմից եմ այս պարագայում, չնայած ես Եվրոտեսիլի հետ բացարձակ կապ չունեմ, բայց քանի որ ներկայացնում է Հայաստանը եւ Երևանը, ես էլ եմ դրա կողմից, այո։ Ուրեմն մենք Բրյունետի կողքին ենք։ Ահա, եւ անցնենք առաջ։ Warner Brothers Pictures-ը գնել է Սթիվեն Քինգի Billy Summers գրքի էկրանավորման իրավունքը։ Նախագծին միացել է նաեւ Appian Way-ը, որը պատկանում է դերասան եւ պրոդյուսեր Leonardo DiCaprio-ին, հաղորդում է Deadline-ը։ Վեպի կինոադապտացիայի մշակման մասին տեղեկությունը հայտնվել է դեռևս անցյալ տարվա փետրվարին։ Նախագծով զբաղվում է ռեժիսոր եւ սցենարիստ JJ Abrams-ի Bad Robot ընկերությունը։ Իսկ սկզբանե նախատեսվում էր վեպի հիման վրա մինի-սերիալ նկարահանել, սակայն հետագայում պրոդյուսերները փոխել են միտքը։ Ակնկալվում է, որ ֆիլմի ռեժիսորը կլինի Աբրամսը, իսկ գլխավոր դերը կխաղա Դիկաբրյոն։ Հետաքրքիր է, իրականում ես կարդացել եմ այդ վեպը, վատը չի, բայց մի քիչ դժվար եմ պատկերացնում։ Լավ, էական չի, ֆիլմը կլինի, անպայման կտեսնենք։ Միջալից Սթիվեն Քինգը այն եզակի գրողներից է, ում կարծես թե բոլոր վեպերը ուզում են մարդիկ գնել եւ կինո կամ սերիալ նկարել, եւ նա այսպես ասած շատ լուրջ է դրան վերաբերում, եւ ոչ բոլոր վեպերն է վաճառում դրա համար, բայց Billy Summers-ը վաճառեց։ Իսկ հիմա գնանք խոսենք Դդխկիկի մասին կամ Չեբուրաշկայի մասին։ Շատերի սրտերին արդեն դիպչել է Չեբուրաշկան կինովարձույթում ռեժիսոր Դմիտրի Դիաչենկոյի Չեբուրաշկա ֆիլմի հավաքած գումարը գերազանցել է 6 միլիարդ ռուբլին։ Այս մասին հայտնում է TAC 10 ռուսերեն, դա 10 ուполномоչեն ծառ։ Տելեգրաֆն Ագենտը Սովետского Союза 10։ Ահա։ Միասնական դաշնային ավտոմատացված տեղեկատվական համակարգի տվյալներին։ Դե 10-ն էլ է։ Բացեցինք։ Գումարը ընդհանուր առմամբ կազմում 6 միլիարդ 970.184 ռուբլի, սա ռեկորդ է բացարձակ թե ռուսական թե ոչ ռուսական ֆիլմերի համար։ Central Partnership-ը արդեն շատ ուրախացած հաշվում է իր գումարները։ Դե ինչ, ասեմ, որ Դդխկիկը կամ Չեբուրաշկան Ռուսաստանում անգամ անցել է Avatar 2-ից։ Խնդիրը նրանում չէ, թե լավն է ֆիլմը, թե վատն է, խնդիրը նրանում է, որ խեշ ռուսները ուրիշ բան չունեն նայելու, որովհետև ցավոք սրտի ինչ-ինչ պատճառներով, գիտեք թե ինչ է կատարում այդ երկրում, եւ Ուկրաինայում պատերազմի պատճառով ոչ մի ֆիլմեր այնտեղ չեն կարող դիտել հանդիսատեսը, եւ այդ իսկ պատճառով նրանք գնում են եւ դիտում են Դդխկիկը եւ Չեբուրաշկան։ Ես տեսել եմ փոքրիկ հատված, վատացել եմ ու էլ չեմ նայել, որտեղ շատ վատ անիմացիա արած էր, եւ առհասարակ այդ Չեբուրաշկայի եւ Դդխկիկի շուրջ այդ աղմուկը իմ համար մի քիչ անհասկանալի է, իսկ որ գովազդ է այս պահին իմ համար լրիվ հասկանալի է։ Իմ համար էլ հասկանալի։ Գովազդ չանտի է դիտենք։ Հեդոնիստ նրանց համար, ովքեր փնտրում են նոր համեր և սիրում են ներդաշնակ միջավայր։ Հեդոնիստ, նրանց համար, ովքեր ունեն հաճույքի մասին սեփական պատկերացումը և գերադասում են բովանդակությունը ձևից։ Հեդոնիստ, նրանց համար, ովքեր գիտեն, որ հենց մանրուկներն են կերտում առանձնահատկությունները։ Հեդոնիստ, վայր, որտեղ ընտանիքի ամեն անդամ ունի իմաստավորված ժամանց և հոգատար սպասարկում։ Հեդոնիստ,
Լեոյի 52. Ահա վերադարձանք գովազդից, մեր հասկանալի գովազդից, իսկ հիմա ժամանակն է, որ ևս մեկ անգամ հիշենք մեր սիրելի գործընկերներին, եւ ինչի՞ չէ հիշենք նաեւ մեր տղամարդկանց, թե որտեղից կարող են իրենց սիրելին ձեր սիրելիների համար նվերներ ձեռք բերել։ Ահա տղամարդկանց հիշում ենք այն դեպքում, երբ որ սիրելին պետք է նվերներ ձեռք բերել։ Ոչ միայն, բայց այս պարագայում այո։ Железная женская логика. Գնացինք։ Ինքնատիպ ձեռագրով եւ առանձնահատուկ մոտեցմամբ աչքի ընկնող ավանգարդ ցեղքի սրահը բացի իր թարմ եւ բազմազան տեսականին առաջարկում է իր ֆլորիստ տիկայի պրոֆեսիոնալ դասընթացները ու մի շարք այլ ծառայություններ, ինչպես միջոցառումների պլանավորումներ, յուրօրինակ դիզայնի, քեյթերինգի, այնպես էլ վիդեո և ֆոտո ծառայություններ։ Ավանգարդ ցեղքի սրահը գտնվում է Սարյան 1 հասցեում, հեռախոսահամարն է 044-779-778։ Նշենք նաև, որ ավանգարդը բացվել է նաև նոր հասցեում, նոր Նորքի 2-րդ ձանգված, ԳԱԻ 12-10, այսինքն բացի ծաղիկներից կարող եք ձեզ սիրելին նվիրել նաև դասընթացներ։ Գիտելիք ամենալավ նվերը։ Օքեյ, կապչունի սիրելն ուզում է, թե չէ, նվիրեք։ Նվիրեք եւ պնդեք, որ գնա եւ մասնակցի դասընթացների։ Այո։ Ձեր սիրելին ճիշտ խորհուրդներ է տալիս։ Ձեր սիրելին նաեւ կարող եք նվիրել առողջ ապրելակերպ, քանի որ մեր հաջորդ հաղորդման այո, դա արդեն կապչունի գործընկերն է, Energym Fitness Ակումբը։ Ակումբը մատուցում է կոմպլեքս ծառայություններ, երկու ընդարձակ մարզ սրա, որոնցից մեկը ընդհանուր է, իսկ մյուսը հատուկ առանձնացված է կանանց եւ աղջիկների համար։ Նորագույն մարզասարքերով հագեցած սրահում ձեզ հետ կաշխատեն բացառապես որակավորված եւ հոգատար մարզիչներ, ինչպես նաեւ կարող եք օգտվել խմբային մարզումների, աղի սենյակի, շոկեբաղնիքի, սրճարանի եւ սպորտ բարի եւ այլ ծառայություններից։ Ձեր արդյունքը Energym մարզասրահում երաշխավորված իսկ հասցեն է պարուր սևակ 51, կոտորակ 2-ս։ Դե ինչի, իմջելուց ես ասեմ, որ տղամարդկանց էլ է կարելի ծաղիկներն է վիրել, ինչի, եկեք կոտրենք կարծրատիպերը։ Եկեք կոտրենք, եթե դուք խոստանում եք, որ մեզ տարօրինակ չեք նայի և միգուցե ծաղիկները մեզ ուղակի հետ չեք տա լավագույն դեպքում, կնվիրենք, ինչու ոչ։ Նվիրեք, դուք ինձ նվիրեք, ես ձեզ չեմ նայի թարս։ Իսկ հիմա կոտրելով կարծրատիպերը անցնենք այն մասնագիտությունների, որոնք որ իհարկե այս պահին շատ ակտուալ են և որոնց օգնությամբ դուք կարող եք գնել թե ծաղիկներ, թե մարզասրահի ուրեմն աբոնեմենտ, թե Tesla ավտոմեքենա, ով ինչ ուզի, գնացինք։ Web designer. Յուրաքանչյուր դար պատմության մեջ նշանավորվել է առանձնահատուկ իրադարձություններով։ 20-րդ դարի սկզբից սկսեցին կատարվել մի շարք հայտնագործություններ։ Զարգացում ապրեցին գիտական, ռազմական, գրական, տեղեկատվական եւ այլ ոլորտներ, որոնց արդյունքում ձևավորվեցին տարբեր մասնագիտություններ, որոնք 20-րդ դարի ընթացքում կատարելագործվեցին՝ բաժանվելով նոր ճյուղերի։ Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հետ մեկտեղ շատ մասնագիտություններ օրեցօր ավելի ու ավելի պահանջված դարձան։ Web designer-ի աշխատանքը կարելի է դրանց թվին դասել։ Ուստի այս մասնագիտության հանդեպ աճող հետաքրքրությունը զարմանք չի առաջացնում։ Փորձենք հասկանալ, թե ինչ է web design-ը եւ ով է web designer-ը եւ որոնք են նրա խնդիրները։ Դե գնացինք։ Ով է web designer-ը։ Web designer-ը կրեատիվությամբ ու տեխնիկական հակվածությամբ IT մասնագետ է, ով պատասխանատու է կայքերի արտաքին տեսքի ու դրա ֆունկցիոնալության համար։ Պարզ ասած, web designer-ը պետք է կարողանա նախագծել աչքին հաճելի web կայք, որը միաժամանակ նաև հարմար ու պարզ օգտագործվող կլինի։ Ընդ որում, նման առաջադրանքներ լուծելիս պետք է հաշվի առնել, թե ում համար է ստեղծվում կայքը։ Օրինակ երեխաների համար ստեղծվող կայքում դժվար թե աշխատեն այն սկզբունքները, որոնք կաշխատեն որևէ կազմակերպության պաշտոնական կայքի ստեղծման համար։ Գուցե կթվա թե բարդ է, բայց հենց այստեղ է պետք գալիս դիզայների կրեատիվությունը։ Իսկ ինչ գործիքներ են անհրաժեշտ։ Adobe Photoshop, Illustrator, CorelDRAW։ Սրանք այն գործիքներն են, որոնցով գաղափարները իրական կյանք են գալիս։ HTML, CSS-ի իմացությունը հաջորդ քայլն է։ Սրանք կայքին անհրաժեշտ ձևն ու դիզայնը տալու համար հզոր գործիքներ են։ HTML, CSS-ի հմտությունները կարելի ասել որոշում են ոլորտում հաջողության հասնելու շանսերը։ Ծրագրավորման լեզուների իմացությունը շատ դեպքերում անհրաժեշտություն չէ, բայց օրինակ JavaScript-ի կամ այլ լեզվի իմացությունը
տոնը մեծ առավելություն կլինի աշխատելիս։ Ինտերնետում առկա են բազմաթիվ դասընթացներ ինքնուրույն սովորել ցանկացողների համար, իսկ տարբեր ուսումնական կենտրոններ առաջարկում են վեբ դիզայնի դասընթացներ։ Կարևորը սկսելն է, իսկ ահա հետո արդեն կգա աշխատանքի անցնելու ժամանակը։ Այստեղ արդեն կարող եք ընտրել աշխատել full-time թե freelance։ Դե ինչ, հուսանք այս տեսանյութը հետաքրքիր ու օգտակար էր ձեզ համար։ Խոսեցինք մասնագիտությունների մասին, ծաղիկներ գնելու մասին, ակամ այդ Miley Cyrus-ի երգը հիշեցի, որ ասում է I can buy myself flowers. Ես կարող եմ ինքսինս գնել ծաղիկներ։ Հուսանք, որ դուք այդ իրավիճակում չեք լինի եւ ձեր ծաղիկները ձեզ կգնեն ձեր սիրելիները։ Դասական ֆրազան է հնչում այսօր այսքանը, կհանդիպենք վաղը, մեր գոլեգաների հետ կհանդիպեք իհարկե։ Լավ, օրենք ձեզ մաղթում, սիրեք եւ սիրվեք եւ ծաղիկները գնեք։ Ну, եթե ուզում եք ինքները ձեզ գնեք, եթե երկուսն էլ թող լինի, գիտես, գործ, եւ նա թող լինի, եւ նա թող լինի, մեկը մյուսին չի խանգարում։ Okay, մի քիչ տարօրինակ կլինի, որ ես գնամ Avantgarde Flowers եւ ինձ համար ծաղիկ գնեմ, բայց ոչինչ, լավ, okay, չէ՞ որ մենք ապրում ենք 21-րդ դարում եւ միգուցե գլումը ուզում է ինքը իր համար ծաղիկ գնի, ինչու ոչ։ Միգուցե դու ուզում ես գեղեցկացնել մեր սեղանը, ծաղիկներս գնում բերում ես, դնում ես մեր առջև։ Դա իմ համար չի, դա արդեն հերոստատիտովի համար է ստացվում։ Դե մենք էլ ենք նայում, ենք էսթետիկ հաճույք ենք ստանում միգուցե։ Օքեյ, հասկացա։ Ոնց։ Այսօր այսքանը CNN-ից, ես գնացի ծաղիկ գնելու, Շարլ Ազնավուր վերջում կտեսնենք ցե։